ամեն ժամանակ ամեն մեկս մեր իրավիճակների մեջ երբ անցնում ենք, գնում ենք առաջ, մենք հասունանում ենք։ Եվ այդ հասունության մեջ, երբ որ նորից թերություններ ու սխալներ ենք թույլ տալիս, Աստված փորձում է օգնել մեզ, եւ մենք էլ ընդունում ենք, վերցնում ենք խրատ, օգնություն։ Բայց ամենակարևոր փաստը այն է, որ երբ որ դու ինչ որ իրավիճակի մեջ ես, դա լինի նեղություն թե դժվարություն, դու պետք է իմանաս, որ Աստված երբեք քեզ չի թողնում։ Դու պետք է իմանաս, որ Աստված միշտ քեզ հետ է։ Կարող է դու դժվարություն ունենաս, դա կարող է նույնիսկ քեզ հետ կապ չունենա, կարող է ուղղակի գա այդ դժվարությունը քո կյանքի մեջ, բայց կապ չունի, Աստված քեզ հետ է։ Ովքեր ունեն դժվարություններ, ովքեր ունեն նեղություններ, երևի բոլորս, ես ուզում եմ քեզ առաջի քաջալերական խոսք ասել։ Աստված քեզ է, քո դժվարության մեջ, Աստված քեզ է, քո նեղության հետ, քո նեղության մեջ, Աստված քեզ է։ Եթե մտածում ես կամ մտածել ես, որ վայ ինչու սա եղավ, ես արժանի չէի սրա, Աստված քեզ քաջալերում է, մխիտարում է եւ ասում է, ես քեզ է։ Ես եկել եմ, որպեսզի դու հաղթանակ ունենաս։ Ամեն։ Թշնամու միակ նպատակը հետեւյալն է։ Ինչ եղանակով, ինչ կերպ ասես, քեզ հեռու պահի Աստծուց։ Դա նեղություն է, դժվարություն է, վիրավորանք է, ադելություն է, նախանձ է, տարբեր բաներ, որոնք որ խանգարում են քեզ Աստծուն մոտենալուց։ Եվ նրա միակ նպատակն է քեզ մեկուսացնել Աստծուց, որպեսզի կոտրի, բայց սրան հակառակ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի զորացնի քեզ։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի քո դժվարության մեջ քեզ քաջալերի բարձրացնի եւ զորացնի։ Ամեն։ Ամեն։ Ես ուզում եմ Սուրբ Գրայի մի քանի համարներ ներկայացնել ձեզ, որ եթե մեկը թյուր կարծիք ունենք դժվարությունների կամ նեղությունների վերաբերյալ, շատ անգամներ ես խոսել եմ մարդկանց հետ, տեսել եմ ու կարող եմ մտածել, որ եթե ես քրիստոնյա եմ, եթե ես Աստծուն ունեմ, ես պիտի դժվարություն չունենամ։ Գիտեք, իրական խնդիրներից մեկը հենց սրա մեջ է թաքված, որ մարդը խնդիր ունի, Աստծուն սկսում է մեղադրել։ Ինչի՞, որովհետև ասում է Պաբոր, ես Աստված ունեմ, ինչի՞ խնդիր ունեմ։ Եթե ես Աստված ունեմ, ինչի՞ պարտք ունեմ։ Ինչի՞ իմ հարցը չի լուծվի, ինչի՞ իմ նեղությունս։ Ես մեղ չունեի, ինչի՞ ինձ մեղադրեցին։ Ես ես չէի, ու մենք սկսում ենք Աստծո դեմ կրվել ու Աստծո հետ կրվել։ Բայց ես ուզում եմ Աստվածաշնչից համարներ կարտացնել, համար Աստվածաշնչյան ճիշտ մոտեցումը ըմբռնելու համար։ Հակոբոս թուղթ, առաջի գլուխ, 13-րդ համար։ Աստծո խոսքը այսպես է ասում. «Երանի այն մարդը, որ փորձությանը կհամբերե, որովհետև փորձվելով ընդիշքը գտնվի և կենաց սպասակը կարմի, և Տերը իրեն սիրողներին խոստացավ»։ Աստծո խոսքը ասում է, երաների ես դու, երբ որ դու փորձության մեջ կանցնիս ու կփորձվիս, ու այդ փորձությունը համբերություն կավելացնեք ու կյանքի մեջ, և քանի որ դու Աստծուն կսիրես ու Աստծո հետ կանցնիս, փառած սպասակը կարմիս։ Հովհանեսի ավետարան 16-րդ գլուխ 31-րդ համարի մեջ այսպես է ասում Աստծո խոսքը։ Ասում է, աշխարհում նեղություններ ունենաք։ Գրված չէ, որ քրիստոնյա եք, նեղություններ չեք ունենա։ Գրված է, որ նեղություններ ունենաք։ Եվ ասում է, որ եթե նեղություններ ունենաք, միք տերտմեք, միք նեղացեք և Աստծուն միք մեղադրեք, Աստծուց էլ միք բաժանվեք, որովհետև դրա շարունակության մեջ շարունակությունը տանում է հաղթանակին, սա բանալի խոսք է։ Ասում է, եթե նեղություններ ունենանք, քաջասիրտ եղեք, Հիսուսը աշխարհին հաղթել է։ Հիսուսը հաղթել է, եթե մենք նրա զավակն ենք, ուրեմն, եթե մենք համբերենք և նրա հետ քայլենք, բնականաբար դրամաբանությունը պարզ է, այսինքն մենք էլ ենք հաղթող, բայց մենք այդ հաղթությունը դեռևս չունենք, բայց Աստված խոստանում է, որ մենք հաղթողներ ենք, սիրելիներ։ Կապ չունի մեր նեղության տեսակը, կապ չունի ով է տվել այդ նեղությունը, աշխարհի ձեր, հարազատի ձեր, մտերիմի ձեր, անծանոթի ձեր, գիններ, երեխաներ, եթե որևէ տեղից նեղություն ունես, աշխարհի մեջ նեղություն ունես, Աստված քաջալերում է քեզ և ասում է,
դու հաղթում ես, որովհետև ինձ հետ ես։ Ամեն։ Ուզում եմ առաջին Պետրոս 4-րդ գլուխ 12-րդ համարը կարդալ։ Գրածը սիրելիներ, դու Աստծո սիրելիներ։ Ամեն։ Գրածը սիրելիներ, օտար բան մի համարեք այն նեղության բորբոքումը, որ ձեզ փորձելու համար կլինի։ Աստծո խոսքը, տեսեք, հստակ ասում է, երբ որ այդ նեղությունը գալիս է, ասում է՝ մի զարմացի դրա համար, ու օտար բան մի համար է։ Այսինքն այն չէ, որ դու ընդհանրապես այդ նեղության միջով պիտի չանցնես, այդ նեղությունը քեզ պիտի չկպնեն։ Այդ նեղության համար ասում է՝ մի մտածի, որ դա օտար բան է։ Մի բան է, որը բոլորին պիտի հասնեք, բայց քեզ պիտի չհասնես։ Ասում է՝ օտար բան մի համար է։ Այլ շարունակության մեջ ասում է՝ հավա ուրախ եղեք։ Այս մեկի հետ մեկ չեմ համաձայն չէ։ Ոչ թե համաձայն չեմ, մեր տրամաբանությունն ու մեր կյանքը այդ նեղության ժամանակ ու այս ուրախության համադրումը չի կարող համադրել իրար։ Որովհետև երբ որ մենք նեղվում ենք, մենք ինքսին կյան ինչ է, մեր տրամադրությունը ընդնում է։ Մենք մեր նման չենք լինում։ Մենք կարծես թե ուրիշ տեսակ ենք դառնում մեր զգացմունքներով, մեր հավատքով, մեր մտածողությամբ փոխվում ենք, բայց Աստծո խոսքը ասում է՝ ուրախ եղեք։ Ուրախ եղեք, որովհետև քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդագից եղան, որպեսզի նրան փառքի հայտնությունը ունենան, նրա փառքին հասնեն։ Հակոբոսի մեջ ասում է, եթե համբերեք փառած տեսակը պիտի առնեք։ Հովհանեսի ավետարանի մեջ էլ ասեց, ես հաղթել եմ եւ այդ հաղթությունը ինչ եմ արել, տվել եմ ձեզ։ Գիտեք, այդ նեղություններն ու խնդիրները, երբ որ մեր կյանքերի մեջ գալիս են, մենք կոտրվում ենք, բայց չպիտի կոտրվենք, Աստված մեզ ուժեղ է դարձրել։ Ամեն։ Շատ անգամներ մենք շատերս էլ այդ նեղությունները ծնողներ ենք եւ նեղություն ենք ծնում ուրիշի համար, բայց Աստված մեզ էլ է փոխել, Աստված մեզ էլ է փոխել։ Սիրելիներ, մենք մարդկային օրեր շատ անգամներ մենակ վերջի հաղթանակը գնահենք, բայց այդ նեղության մեջ ճանապարհ կա, որը մենք պիտի անցնենք։ Մենք գնանք մարդկանց կյանքերի մեջ, ասենք, որ ես մեկ օգտնված եմ, ինչի էսպես, ու անկախ մեզից կներվենք, որ ինքը օգտնված է, մենք չենք, բայց երբեք մենք չենք մտածել, որ այդ մարդը այդ նեղության ճանապարհը անցել էր, փառած պսակին հասել։ Թեև ինքն է չի ասել, բայց մենք կտեսնենք տարբերությունը։ Սիրելիներ, տարբերությունը այն բանի համար է, որ այդ մարդը գին է վճարել, ճանապարհ է անցել։ Այսօր դուք գին վճարել եք որոշ հաղթանակներ ունենալու համար, վստահ եմ, անցել եք։ Շատ շատերը, երբ որ կորուստ ունենան, ասում են՝ «Այ ինչու համար էս կորուստը եղավ իմ կյանքիս մեջ»։ Մենք պատերազմում ենք, կռվում ենք, բայց տարիները անցնում են, մենք հարմարվում ենք հաղթանակելով, գնում ենք առաջ, բայց տարիներ հետո մենք այդ կորստյան ճանապարհը, որը անցել ենք, մեր հարազատի գործել ենք, մենք հասկանում ենք, որ դա եղել էր Աստված, ասես ասեմ, մեզի արդեն հաղթանակ է տվել, որովհետև մենք ուրիշների կողքը կանգնենք այդ մարդկանց մխի տարենք։ Օրինակի համար, երբ որ ես իմ հորը կորցրեցի, ես մեղադրեցի Աստծուն, բայց Աստված հետո ինձ բժշկեց։ Բժշկեցի ինչու համար, որ ես եկուց այսօր կանգնեմ այն մեկի կողք, ովքեր հայր չունեն, եւ ասեմ, որ Աստված հայր է։ Գիտեք, այդ ճանապարհը դժվարության ես ինքս եմ անցել, այդ գինը ես եմ վճարել, այդ խնդիրների մեջ եմ ուդարվել ու հետո լուծում ստացել, բայց ես այդ ճանապարհը Աստծով անցել եմ, որ կարողանամ ուրիշի կողքը կանգնել։ Շատերը, երբ որ մարդկային կորուստներ ունեն, երբ որ մոդելում ես եւ մխի տարում ես, ասում ես՝ Աստված մխի տարի, գիտեք, շատ դժվար է, մենք ուղղակի խոսքով ենք ասում։ Հենց ներողության ժամանակ, խնդրի ժամանակ ասում ես՝ ուրախ եղեք, այդ մարդու սիրտը չի կարող ուրախ լինել։ Բայց այդ մարդուն, երբ որ մխի տարում ես Աստծով, մի քանի տարի հետո, երբ որ տեսնում ես այդ նույն մխի տարված մարդը, ով մխի տարություն է գտել, տեսնում ես, որ ովքեր կորուստ ունի, կանգնում են այդ մարդկանց կողքին։ Ինչի՞, կանգնում են ու վկայում են, ասում են՝ գիտեք, այս կորստյան ժամանակ Աստված ինչ-ինչ ինձ արեց, ինձ մխի տարեց, Աստված ինձ ճանապարհ ցույց տվեց եւ օգնեց, որպեսզի ես ինչ անեի, հաղթեի եւ առաջ գնայի։ Սիրելիներ, հաղթանակները ծնվում են այն ժամանակ,
եւ մենք Աստծո հետ քայլում ենք մեր ներողությունների մեջ։ Եթե դունեության կամ դժվարության մեջ ես, եւ այդ դժվարությունը ուզում է քեզ մեկուսացնել Աստծուց, ես քեզ ասեմ՝ մի մեկուսանա, մոտեցի Աստծուն եւ Աստված քեզ հաղթություն կտա։ Մենք շատ անգամներ դժվարություններն ու փորձությունները պատճառ են, որովհետեւ մենք Աստծուն բացահայտենք մեր կյանքերի մեջ։ Շատ անգամներ մենք ուզենք Աստծո հայտնությունը, Աստծո բացահայտումը մեզ համար, բայց իրականում այդ բացահայտումը կարծես թե չկա։ Երբ որ դունեության մեջ ես, դու ուրիշ տեսակ ես աղաղում Աստծուն, ուրիշ տեսակի աղոթքի ես կանգնում, ուրիշ նվիրում ես բերում ու տեսնում ես, որ Աստված ավելին է, քան թե դու միջև այդ ճանաչել ես իրա։ Մեր ներողությունները պատճառ են սիրելիներ, որովհետեւ մենք Աստծուն նորովի բացահայտել մեր անձնական կյանքի մեջ, եւ Աստված ուզում է այսօր մխի տարել, բարձրացնել, բժշկել եւ հաղթություն տալ մեզ։ Ցանկացած տեսակի դժվարություն եւ ինչ դժվարություն եմ լինի, Աստված կարող է լուծում տալ, Աստված կարող է բարձրացնել։ Գիտեք, ամեն մեկի դժվարությունը մեզի համար է դժվար։ Մենք ասում ենք, ախր դու չգիտես, ինձ ինձ ցած տվեց, ին դժվարությունս են կան մեզ էր, ին կորուստս ամենաթանն էր, ամեն մեկինս յուրովի այդպիսին է, բայց Աստված ամեն դժվարությունների մեջ անցնելով, Քրիստոս անցնելով, հասկանում է յուրաքանչյուրի սիրտը սիրելի մեջ։ Հիսուսը հասկանում է յուրաքանչյուրի սիրտը, որովհետև մեր նման մարդկային հասարակության մեջ ապրելով կրեց ամեն զերկանքը, դժվարությունը, ներությունը, ավելին էլ մի բան է, բոլորիս մեղքը իր վրա առավ։ Մենք այսօր մեր մեղքը չենք կրնա մեր վրա առնինք։ Ճիշտ եմ ասում։ Սիրելին էլ մենք այսօր մեր մեղքը չենք կարող մեր վրա վերցնել, բայց Հիսուսը վերցրեց բոլորիս մեղքը, ասեց Կարեն, դու ազատ ես, որովհետև ես խաչի վրա քեզի համար կիվեճարեց։ Դրա համար Հիսուս ասեց, որ ինքը հաղթել է։ Ես ուզում եմ, որ ամեն մեկը լինեք դժվարություն կրող, դժվարություն վերցնող, ինքան ուժեր եղնիքով։ Երբ որ տեսնիք մարդը տկարության, թուլության մեջ է, իրագող է կանգնել։ Կողքը կանգնել կարող է մարդը, ով որ հասկացել է կամ ապրել է, որ Աստված իրակողքը կանգնել է։ Ես հավատում եմ, որ Աստված յուրաքանչյուրի կողքը կանգնել է ձեր ներողությունների ժամանակ։ Ամեն։ Մարդկային տեսակը այսպիսին է։ Առանց որևէ բանի մարդը միանգամից ուզում է տեսնել ձեր շնորհությունը։ Մենք չենք ցանեք, ուզենք հնձենք։ Մենք չենք պատերազմել, ուզենք հաղթենք։ Մենք չենք աղոթել, ուզենք ստանանք։ Ու ովքեր որ ստանում են, հաղթում են, մենք նայում ենք, ասում ենք, բան չի, ինչ որ սպես է լավ։ Լսել եք հոբ երանելու մասին։ Մենք միանգամից, երբ որ ցենք հոբ, երևի բոլորս կմտածենք երանելի։ Չէ, նայ, վերջնարդյունքն է, տրամաբանորին եմ ասում։ Հենց ասում ենք հոբ, բոլորս ասում ենք երանելի։ Հենց ասում ենք Դավիթ, բոլորիս մտքի մեջ գալիս է թագավոր պարը։ Սպես է, տեսպես չէ։ Ասում ենք Դավիթ, թագավորը գալիս է։ Ասում ենք Դանիել, առաջի պարը, ասա որ մտածել ես աղոտ պարն է։ Սպես է, տեսպես չէ։ Մենք ասում ենք աղոտ հաջելի մարդ։ Մենք ասում ենք Պողոս, մենք հասկանում ենք այն գերբնականը, որ թաշկինակը տվեց, տարավ գցեց, ինչն է, սպես եղավ, այսինքն մենք ցանկացած աստվածաշնչյան ծառայի նայելով մենք տեսնում ենք այն վերջնարդյունքը, որը արկա է։ Երբ որ մենք ասում ենք Պողոս, ով է մտածում Սաուղի մասին։ Երբ որ մենք ասում ենք Դավիթ, ով է մտածում այն հապարական պատանու կամ այն հալածվածի մասին, որ նույնիսկ թշնամու բանակի մեջ գնաց։ Երբ որ մենք ասում ենք ով է հասկանում, որ իր ընտանիքի բոլոր անդամները ունեցվածքով կորցրել են։ Երբ որ ասում ենք Դանիել, ով հասկացավ, որ արյուզների կուբի մեջ էր ու չպետք է աղոթեր, իրան արգելված էր աղոթելը։ Մենք ճանապարհը, նեղությունը կարծես թե թեռնում են, եւ մենք միանգամից վերջնարդյունքն ենք ուզում, բայց մարդիկ ճանապարհը ուզում են ասել, սիրելիս,
մի ներվիր, օդար պանգնի համարիր այն ճանապարհը, որը դու անցնելու ես, եւ անցնելու տածքում այս ամեն ինչը լինում է մեզ հետ։ Օրինակները տալիս եմ ինչու համար, որ մտածեք, որ մենակ մենք չենք, մենակ մեր համար չի։ Աստված ճանապարհ ունի, ելք ունի, օրնություն ունի ամեն նեղության եւ դժվարության մեջ։ Աստված ուզում է քեզ ավելի զորավոր դարձնել, ուրախացիր այս սրա համար, դի ուրախացիր, որովհետեւ Աստված քեզի կանչել է աստություն տալու համար։ Աստված չի կարճ, որ դու տարապիս քո դժվարությանդ մեջ։ Աստված ելք ունի, եթե դու ելք չունես, Աստված ելք ունի, մոդեցի Աստծուն եւ նա կմոտենա քեզ։ Մոդեցի Աստծուն ու հայտնություն ստացի։ Մոդեցի Աստծուն, Աստված քեզ իջե ելքը որնե։ Համաձայնեք։ Ամեն։ Այս 4 օրինակից մի քանի օրինակ եփել եմ նեղության եւ առաջարկեմ լուծումներ։ Սիրիներ, հալածանքներն նեղությունները տարբեր մարդկանց եւ տարբեր իրավիճակների մեջ են լինում։ Հոբը իր հարազատներից, իր հարազատներով խփվավ ու իր հարազատ ընկերների կողմից էլ նորից էլի խփվավ։ Ընտանիքի անդամներին բոլորին կորցրեց, ընկերներն էլ եկան ասեցին՝ «Հոբ, հոբին մխիթարել տեղս, հոբ»։ Աստուն հայոյի ու մերը, всё, քեզի համար էլ հեչ բան չկա։ Մենակ եկեր պակաս։ Մենք շատ անգամներ ավելի բաց ենք մեր մտերիմների համար, որտեղ մենք փոքրում ավել կվստահենք, մենք փոքրում ավելի անկեղծ ենք իրանց առաջ ու կարծես թե ամենաուժեղ նետը այդտեղից կհասնի մեր ուղիղ սերդին, ասենք ուրիշտեղ չի կմնի, սերդին կմնի։ Այդ նետ բարի ու շատ իրեղ է, թե մենք դի ետ կանք այդ նետին։ Դավիթը հենց իր հարազատների եւ իր մտերիմների կողմից ունեցած դժվարություններ, հենց իր տեղեն դեռ իր թեմա ամստամբեց։ Այն մարդիկ, ում համար որ շատ բաներ երեք ուզեցան իրա սպանել, այն թակավորը, որին ծառայել էր, թակավորը իր մահը կփնտրեր, հնարավորություն ուներ սպանելու չերեց, բայց նորից է թակավորը իր հետևից ընդավ։ Դանիելը աղոտքի մարդ էր, բայց կուբի մեջ է հայտնվավ։ Այսինքն մենք շատ անգամներ մտածենք, վայ, ես հավատացյալ եմ, ես քրիստոնյա եմ, ուզեի աղոթ, ինչի՞ նորից էս դժվարությունը։ Հələ ես մեկի ծաշեի փածեմ, մյուս եղավ, բայց իրականում Աստված լուծում ունի, սիրելիներ։ Սաղուղը ամենաառաջի հալածողն էր եկեղեցու քրիստոնյաների, բայց հետո դարձավ ինչը ամենաուժեղ քրիստոնյան եւ սկսեց նույն երանգով ու ավելին Աստծո խոսքը քարոզել եւ տարածել։ Սիրելիներ, այն ճանապարհը, որ մենք դի անցնենք, շատ ցավոտ է եւ շատ դժվար է, որովհետեւ մենք այդտեղ կերդվինք։ Գիտեք, ինչքան դժվար է այդ կերդվածքը, որի մասին հիմա ես պիտի խոսեմ։ Ինչքան դժվար է այն կերդվածքը, որ դու ներված ես ու Աստված կուզե քեզի տաշի։ Դու պիտի թույլ տաս, որ Աստված քեզի տաշի։ Դու կուզես երմիս այն նետը, որ ուղակի նետ է, բայց տերած է, ժանգոտ նետ է, պոչը չարտած է, ուղիղ չի թեռնի։ Ուզես երմիս այդ նետը, չես ուզես։ Եթե դու նետ պիտի սարկես, չես վերցնես ծուրը մուզիկ թեթ, դնես այդ նետ ու աղերի մեջը քաշես, կարագելուցես պես էր ասես, վայ, նշանակին ինչ գնաց։ Աստված կուզե մեզ երկար ուժեղ նետ դարձնե, որ երբ որ արծագի այդ նետը, հարուրից հարուր կմնի, որտեղ Աստված երբեք չի սխալվի։ Գիտեք, ինչքան դժվար է, երբ որ մենք կարիք ունենք փոխվելու ու մենք մտածենք, որ դիմացինը պետք է փոխվի։ Այս նախադասությունը նորից սկսել։ Այն, գիտեք, ինչքան դժվար է, երբ որ մենք պետք է փոխվենք, մենք որ ասում եմ առաջինը ինձ եմ ասում, ես պետք է փոխվեմ, բայց ես կմտածեմ, որ Անահիտ քուրը պետք է փոխվի։ Երբ որ ես փոխվա, Անահիտ քուրը ուզենա, թե չուզենա, ինքը կփոխվի։ Երբեք մի մտածեք ուրիշին փոխելու մասին։ Երբեք մի մտածեք ուրիշին փոխելու մասին, թող Սուրբ Հոգին ես հայտնությունը բերեց այդ յուրական ճյուղի մտքի մեջ, որտեղ Աստված ձեզ հետ գործում։ Կոնկրետ ընձեր գործում է Աստված։ Ես կհավատամ, որ Աստված ինձ կարող է փոխել։ Ինձ պետք է ուղղակի համաձայնվել։ Ես ուզում եմ երկու տեղ կարդալ Աստվածաշնչից, մեկը Սաղմոս 45:5-ն է, թագավորի նետի մասին է խոսում։ Թագավորը Հիսուսն է, սիրելիներ, ես չեմ, դու ես չես։ Թագավորը Հիսուսն է, ու Աստված ասում է իր նետի համար, ասում է, որ նրա նետերը սուր են,
եւ թագավորի թշնամիների սրտի մեջ է մտածված։ Այսինքն ճիշտ տեղը կարծագի Աստված։ Այդ նետը սուր է ու ճիշտ տեղը կերտա։ Ո՞վ գիտե որ Աստծո խոսքը երկ սայր սուր է։ Մեկումը չէ, երկու կողմն է կտրել։ Աստծո խոսքը եթե թույլ տակ գա մեր ներերը տաշելու համար, մեզի սրելու համար, ոչ թե սրել ես քեզի խփեմ, այլ սրել որ թշնամուն խփե։ Մեր թշնամին մենք չենք, մարդը չէ սիրելին է։ Թշնամին որ ասում են, գիտեք, դա մեր անձնական եսն է, մեր մարմինն է, աշխարհն է ու սատանան։ Թշնամին որ ասում են, մարդիկ ման չկա։ Ձեր քուր ու աղբորը չտեսնիք, ձեր հարազատներին չտեսնիք, ենթակսեք, այդ դեդը սրել է մեկ է։ Ամեն։ Սիրելիս կողքի միտ նայինք, քո թշնամին չէ։ Նայեք իրար, դու իրար թշնամին չեք։ Ամեն։ Եսայա մարգարեություն 49-րդ գլուխ, 2-րդ համար։ Եվ իմ բերանը սրած թուրի պես արավ, ինձ իր ձեռքի հովանու տակ ծածկեց և ինձ փայլումների պես արեց և իր կաբարջի մեջը պահեց։ Ուզում եմ ես ասածի վրա կանգնել։ Աստված մեզ յուրաքանչյուրիս իր հովանու տակ արավ։ Եթե նեղություն ունիս, մի մտածի, Աստված իր հովանու բերանու վրա։ Աստված իր բերանը սրած թուրի պես արեց եւ քեզ էլ իր ձեռքի ապահովության տակ վերցրեց։ Եվ ասում են, որ ինձ փայլունների պես արեց, ժանգոտների պես չերեց, ուղիղների պես արեց եւ ասում է իր կաբարջի մեջը դրեց։ Աստված իր կաբարջի մեջը դրեց։ Գիտեք ինչ կնշանակե իր կաբարջի։ Ուզել ասել, որ ներ դու սպես է, նետը կրնա ինք իրան որոշ է, թե ինքը որողությամբ երտա ու որտեղ դիկրնի։ Կրնա չէր սիրելու էր։ Այդ դրա համար էլ Աստված ինձ ու քեզ ընտրեց, եթե ես ու դու համաձայն ենք, Աստված մեզ դրեց իր կաբարջի մեջը ու որոշեց, որ հյուսիսային կողմը պիտի արձակի։ Այսինքն, երբ որ դու քանձնելիս Աստծուն, Աստված քեզ սրե։ Աստված քեզի փայլունների պես կենե ու դեղել որ ուզեցավ, այ այդտեղ կարծագի։ Դու չես գետի, դու չես ելնիսի Աստված ջան, ինձ իսկի ցան տարնեղ։ Մենք շատ փոքր ենք սիրելիներ։ Դրա համար մենք կարիք ունենք, ուղագիս ենք Աստված ջան, թող իմ խորտ ու պորտություններս մեկ քիչ ստեղվի։ Թող իմ խորտ ու պորտություններս մեկ քիչ լեցվի, մեզի տաշե, փայլունների պես էրա, ու տեղադրեք ու կաբարջիդ մեջը, ոչ թե ուտեղ պետք են դեղ տեղադրեք։ Մենք շատ ականներ ուտեղ մեզի պետք է, մենք այդտեղ կուզենք եղնիկ։ Ուտեղ երևալու տեղը ես կուզեմ երևալ, բայց ուտեղ որ պիտի խոնարհվի մտեղ ես չկա, փողանայդ քուր էր դա ես իշկորձունի մտեղ։ Կներ եք որ անայդ քերոջ համար ասեցի, յուրաքանչյուրս երևալու տեղը կուզենք մենք երևանք, բայց երբ որ պիտի միան գործերնի, այդտեղ մենք չկանք, այդտեղ թողով որ կուզենք, թող այդ էլ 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 մեզի համար մեկ է, բայց Աստված իր կաբարջի մեջ է, եթե կտեղադրեմ մեզի, Աստված կհասկնա ու մենք կհասկնանք, որ մենք հանձնված ազնվորություններ են ու Աստված մեզ ուտեղ որ արտակից ուտեղ կերտա։ Առաքյալըս է, երբ որ փոքր էինք, մենք ուտեղ ուզենայինք ու ինչ ուզենայինք կենենք, բայց երբ որ մեծացանք, գոտին կապեցինք, փոքր ուրիշ ուզեր, այնտեղ էլ մեզ տաներ։ Գիտեք ինչ կա կարևոր է այն ճանապարհը, որը մենք իրար հետ պետք է անցնենք կերտվելու համար, սերվելու համար։ Ես նորից եմ ասում, մենք ոչ թե սերվինք իրար նկատմամբ, այլ սերվինք, որովհետև մենք գիտենք ինչու համար սերվինք։ Սերվինք, որովհետև Աստծո խոսքը տարածելու կարիք կա։ Սերվինք, որովհետև Աստծո փառքը ցույց տնելու կարիք կա։ Ոչ թե մեր անձնական ամբիցիան կամ էմոցիան։ Ես ուզում եմ մի քանի լուծումներ առաջարկեմ, որոնք Աստվածաշնչյան են և իմ սրտի հետ խոսել են, ուզում եմ կիսվել ձեր հետ։ Երբ որ դու նեղության մեջ ես, քո առաջի որոշումը հետևյալն է։ Այդ նույն սուրը, որ նոր սերած է, որ կմտածես, որ սուր է, շատ արագ սկսես կտրել։ Էլ այդ մարդու հետ չեմ տնե վերցնել, էլ ոչ կուտամ, ոչ կարմին։ Մեկից կտրեք, կա արագ որոշումներ կա։ Ճիշտ եմ ես, թե մենակ իմ մոտ սեսպես է։
Մենակ իմ մոտս է, ոչինչ ես իմ օրինակը սկսեմ ծանցել. Սիրելիս, երբ որ դու դժվարության մեջ ես Աստծուն մոտեցի։ Երբ որ մոտեցար Աստծուն, առաջի բանը ես էր։ Երբ որ քեզի միտք կա, ինչ որ բան ենելու, հիմա մի անգամ աստվածաշնչանում ձում կսեմ, ես ելը երբ կիրառեցիր կտեսնես, դու փոխված ես թե չէ։ Փարքուտան Պողոս Պետրոսի համար, որը բանդից նեղությունների միջից մի անգամ թուղթ գրեց մեզի, որ մենք ամեն մեկս հասկանանք ինչ է նեղությունը։ Վստահ եմ, մեր մեջը բազմաստան մարդ չկա, չի դեր նեղությունը։ Պողոսը գրել է նեղությունների համար, մեզի համար։ Ուքս է ուրախ եղեք, ամեն ժամանակ ուրախ եղեք, փող Ֆիլիպեցիների թուղթն է, բայց ես կոնկրետ 8 համարի վրա եմ ուզում կարդնել։ Երբ որ դու նեղության մեջ ես, կրվի, դժվարության, հալածանքի, տարբեր իրավիճակների մեջ, 4-8 համարը ուզել մտածես, նոր որոշում կայացնես։ Եթե սրա կերակշիռ մասը քո մտքի մեջ չկա, երբեք որոշում չկայացնես։ Նորից եմ ասում, այս համարը հիմա կկարդամ, եթե դու նեղության մեջ ես, որոշում պիտի կայացնես, երթալ կրվելու, կիսվելու, ներված ես, ինչ որ բան պիտի ենես, այս 8 համարը կարդալուց հետո, եթե իրա կերակշիռ մասը քո կայլերի մեջ չես գտնի, չպիտի ենես։ Կարդում են 8 համարը։ Վերջապես, ասինքն վերջն է, լուծումն է, վերջապես եղբայրն ես, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով է, ինչ որ արտարությունով, ինչ որ մաքրությունով է, ինչ որ սիրով է, ինչ որ բարի համբավով է, առակինությունով է և գողությունում կա, նրանց մասին մտածեք։ Եթե ես ներված եմ, ու կամ ուսեմ, ոյ ինչի սիկս պես էրեց, ուզեմ հարցնեմ, դոր մեջը բարի համբավ կար, սեր կար, առակինություն կար, ճշմարտություն ու արտարություն կար, խոսքս ճշմարտություն ու արտարությունով կսե, չի խոսա իմ անձնական արտարության ու ճշմարտության մասին, այլ աստվածային ճշմարտության մասին խոսա։ Չմտա, չերտակ մտածեք, թե վայ իա, ես էի ճիշտը, սպասի, դիա գնա այս կետը։ Ուտ հատ գործողություն թվարկես, նկատեցի, երբ որ որոշում պիտի կայացնես նեղվածը ժամանակ, որ դիսես էլ բարև չեմ տա, ուզեմ ես 8 կետով անցնիս, ու նոր մտածես բարև պիտի տաս, թե չէ, ես վստահ եմ, որ երբ որ Աստծո առաջ կանգնեմ, ասես թե ինձիներ է, ես մարդում դերտապես էլ բարև քեզի սիրեմ, կոչնեմ քեզ, համաձայն եք, նեղություններով երբ որ կանցնիք, ես համարը կարտացեք։ Այս համարը Ֆիլիպեցիների 4:8-ը ձեր առաջ տողերի, ձեր մտքին, ձեր սերջին թող գրած է։ Մի համար եմ ուզում կարդալ, որը շատ ուժեղ լուծում է նորից, ովքեր Սուրբ Հոգին են։ Ովքեր Սուրբ Հոգին են։ Ես ուզում եմ ասել, դու ուժեղ մարդ ես, դու նեղություններին հաղթող մարդ ես, դու տկարությունների մեջ զորացած մարդ ես, բայց դու չգիտես։ Ես ուզում եմ ասել, որ դու շատ զորավոր մարդ ես։ Եթե որևէ մեկի կյանքի մեջ տեսնում ես տկարություն, թուլություն, ուզում եմ, որ կանգնես իր կողքը։ Թեկուս, եթե քո կյանքի մեջ էլ կա, քեզ համար էլ կանգնի, ընկերոջդ համար էլ կանգնի, Աստծո խաղքի համար։ Իմ անձնական հայտնությունն է, որը ուզում եմ ամեն մեկի սրտի մեջ կա այսօր, եկեղեցու սրտի մեջ կա։ Դանիել 6-րդ գլուխ, կներեք 5-րդ գլուխ, 16-րդ համարը։ Երբ որ նեղության դժվարության մեջ ես, թագավորը նեղության դժվարության մեջ էր, խնդիր ուներ մեղքի մեջ էր, լուծում մանկուկար չէր կրնակներ, Դանիելին կդան, քեզի կդան, որովհետև քո մեջ էլ ինչ կար։ Ուզում եմ 16-րդ համարը կարդալ։ Եվ քեզ համար լսեցի, այս քեզ համար որ գրած է, քեզ համար է գրած։ Քեզ, յուրաքանչյուրին, որ հիմա նայում եմ, ովքեր լսում են, քեզ համար լսեցի, թե դու մեկնելու և դժվարի խնդիրները լուծելու կարողություն ունիս, կարող ես լուծել։ Ամեն։
համար լսեցի Արթուր, որ դժվարությունները լուծելու կարողություն ունիս։ Աստծո ժողովուրդ եկեղեցի, լսել եմ, որ ձեր մեջ ազատագրություններ կան, ձեր մեջ աղոթքներ կան, կենտանություն կա, կյանքը փոխելու զորություն ունիք։ Յուրաքանչյուրդ դժվար իրականությունից, դժվար իրավիճակից դուրս գալու կարողություն ունիք, լսել եմ։ Որովհետև 14-րդ խոսքն էլ ասում է, նույն Դանիելի մասին է խոսքը, ասում է, լսել եմ, որ քո ներսը Աստվածների հոգին կա։ Ես ուզում եմ քեզ ասել, սիրելի Աստծո զավակ, քո ներսը Աստծո հոգին կա։ Քո ներսը Աստծո հոգին կա, որ դժվարությունները կարող է չեղքել։ Քո ներսը Աստծո հոգին կա, որ կարող է քեզ զորացնել, կարող է քո պարտքերը փակել, քո խնդիրները լուծել, որովհետև լսել է, որ այս եկեղեցին զորություն ունի։ Ամեն։ Լսել եմ, որ կենտանություն կա, լսել եմ, որ սեր կա, միաբանություն կա, որտեղ Աստծո հոգին կա, սիրելի։ Ամեն։ Ոչ թե ես կամ մյուսը կա, դա մեր հեղինակությունը չէ, լսել եմ, որ Աստծո հոգին գործում է։ Ամեն։ Ամեն։ Իմ պատկանիս հիմնական նպատակը սա է, սիրելիներ, լսել եմ, որ եկեղեցի քո ներսը Պենտեկոստեի հոգին կա, լսել եք, որ այդ արարող հոգին կա, եւ ոչ մի դժվարություն, ոչ մի խնդիր, ոչ մի պրոբլեմ, մարդկային հարաբերություն, մտերիմ, հարազատ, ընկեր, բարեկամ, ոչ մի բան չի կարող դրատեմ կանգնել, որովհետեւ Աստծո հոգին կա, եւ Դանիելը կանգնավ, եւ այդ թագավորի դժվար իրականությունը բացահայտեց, ճիշտ է, իր համար դառն էր բացահայտումը, դժվար էր, բայց ճշմարտությունը մեկն է, սիրելիներ, Աստծո հոգին գալիս է բարձրացնելու, Աստծո հոգին գալիս է լցնելու, զորացնելու, տանու, մեզ բժշկելու, նոր օգելու, մխիտարելու, սիրով լցնելու համար։ Եկեք կանգնենք Աստծո առաջ, կանգնենք նրա առաջ, եւ մեր դժվարությունների մեջ ընդրենք նրա երեսը։ Սիրում եմ քեզ Աստված, սիրում եմ քեզ քո ներկայությունը եւ քո կենդանի խոսքը, որ այս վայրի մեջ է։ Թեև մաման շուկի ծորով էլ անցնեմ, չարից պիտի չվախենամ, որովհետև քո ցուկը ու խավազանը, քո իշխանությունը ինձ հետ է դեր։ Դե թեև ամեն մեկս էլ դժվարություններ ունենում ենք եւ մի գուցե կոտրվում ու փշերվում ենք, սխալ որոշումներ ենք ունենում, բայց ես հավատում եմ, որ երբ կանգ քո առաջ, քո հոգին ուրիշ բան է ասում մեզ, դեր մեր մարդկային ու աշխարհ ուրիշ բան է ասում, բայց քո հոգին ուրիշ բան է ասում։ Դե ես թույլ չեմ, որովհետև ունեմ քեզ, եկեղեցի տեղար չես, սիրելի Աստծո զավակ, դու զորավոր ես, որովհետև քո նկարության մեջ Աստծո զորությունն է գործում։ Իմ ամենակարող Աստված, քո առաջ, որպեսզի ինձ փոխես, ինձ կերտես, սրես եւ քո կապարջի մեջ։ Դե ես չեմ ուզում ուրիշ տեղ լինել, այլ ուզում եմ քո կապարջի մեջ լինել։ Ես ուզում եմ քո հովանու տակ լինել, քո հովանու եւ քո ծածկոցի տակ լինել, որտեղ ամենաապահով եւ ամենակարևոր տեղն է։ Դե ես ուզում եմ, որ այն, ինչ որ դու ունես երկնքում, դա արարես իմ մեջ։ Դե արարիր Աստվածայինը մեր մեջ, քո հոգու զորությամբ։ Արարիր այն, ինչ մենք չենք եր պատկերացնում։ Եվ թող ինչպես Դանիելի համար գրվեց, որ նրա ներսը Աստվածների հոգին կա, եւ նա կարողություն ունի դժվարությունները լուծելու համար, ես ուզում եմ քո զավակի եւ քո ծառայի նման ինձ էլ ասել, նրա ներսը դժվարությունները լուծելու կարողություն կա, եւ այդ կարողությունը քեզանից է դեր։
եւ ամեն բարքը քեզ է մատնում։